Ողջունեմ ձեզ Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Շնորհքեւ խաղաղություն իր անունով ցեզի բոլորիս եւ ամբողջ աշխարհին։ Քիչ առաջ ընթերցվեցավ Սաղմոսեն 138-րդ Սաղմոսեն ամբողջ հատվածը, սակայն այսօր մինչ ընդհանրապես պատկամը գլսենք, մեր միտքը ունենանք անոր 7-րդ համարը, 138-ը, Սաղմոսին 7-րդը, մի չգրկնեմ, բայց մեր միտքը ունենանք այս համարը, որ գսե, եթե նեղության մեջ ալկալեմ, թունզիս բիդի գենթանացնես, իմ թշնամիներուս բարգությանը թեմ կու ցերկդ բիդի երգընցնես, եւ կու աջ ցերկդ զիս բիդի փրգե։ Այս համարը մեր միտքը ունենանք, որովհետև ընդհանրապես բիդի անդրադառնանք այսօրվան պատկամի մեջ ուրիշ հատվածիմը, որ բիդի չընթերցեմ, որովհետև մինչև եսօրոս կմնանք, եթե պատկամի ընդհանուր հատվածը ընթերցենք, սակայն դունը լավ գլա, այսօր մեկ ժամ նվեր դրվեցավ մեզի, լավ գլա, որ այդ մեկ ժամ ավելորդ Աստծո խոսքեն, ինչու չէ, եթե ժամանակ տանք ընթերցենք։ Մյուս հատվածը, Սաղմոսեն զատ, որ իմ միտքս ունիմ, կործ առաքելոցի 27-րդ գլուխն է։ Կործ առաքելոց 27-ը, որ 44 համարները կպաղգնա, անոր համար պիտի չընթերցենք, սակայն անոր պատմությունը պիտի պատմենք։ Բողոս հարակյալի պատմություններ են մեկը, և պիտի խոսինք ճամփորդության մասին ձովում վրա Փոթորիկի ընթացքին։ Միջերկրականը ընդհանրապես ծանոթ է որպես խաղաղ և հանդարտ ձով, բայց չխապվինք, միջերկրականի վրա շատ ծանր փոթորիկներ ալ տեղի ունենան։ Ուրեմն, բաց պահեցեք ձեր մտքերում մեջ կործ կարակելոց 27-ը, և ետքը մերթ առ մերթ պիտի անդրադառնանք այդ պատմության։ Սկսելով մեր օրերեն, գիտեք, որ մեր օրերուն ընթացքին, այսին վերջին 3-4 տարիներուն ընթացքին, մոտավորապես 25,000 հոգիներ մահացան միջերկրական ձովում վրա, երբ նավով փախուստ կուտային մեկ երկրեն մյուս երկիրը։ Ընդհանրապես ոչ պատրաստ, ոչ լավ գահավորված նավակներու վրա, նավերու վրա և կամ այլ միջոցներով, 25,000 մահ ձովում վրա վերջին քանի տարիներուն, մեկ մասը հյուսիսային Աֆրիկա են, դեպի Եվրոպա, և մնացյալները մեր երկիրներ են, դարձյալ դեպի Հունաստան և կամ Եվրոպա։ Եվ անոր համար է, որ դերևս մոտավորապես արդեն 1 միլիոն անց, դերևս քիչ մնված, հասած է այս նավերով և նավակներով Եվրոպա, որում մեջ են 25,000-ը չհասան, որովհետև ինչ-որ բադայեցավ, աղետ բադայեցավ ձովում վրա, Փոթորիկ, նավապետություն եղավ և իրենց տեղը չհասան։ Գալով դիպանան, անցյալ շաբաթ գրնալ լալ լուրերեն դուք լսեցիք, որ Սայդայի, մեր հարավային քաղաքին Սայդայի մոտ դեղեմը, մի քանի տասնյակ մարդեր անպատրաստ նավակ մնստած էին, դրամք անցած էր մեկը, և Լիբանանի պետությունը բռնեց իրենք, և վերադարձուց դեպի Լիբանան պաղեստինցիներ, սուրիացիներ, մի քանի լիբանանցիներ գային։ Սարաֆանդ քաղաքն էր, Լիբանանի հարավը, Սարաֆանդը աստվածաշնչական Սարեպտա քաղաքն է, գիտեք, Լիբանանի մեջ, դերևս դեղ սերդողություն պետք է կատարվի, Լիբանանի մեջ կան զանազան վայրեր և քաղաքներ և գյուղեր, որոնք աստվածաշնչական են, այսինքն աստվածաշնչի պատմություններ կան, մենք ընդհանրապես Սայդասուրը գիշենք, սակայն Սարաֆանդը օրինակի համար կարևոր քաղաքներեն մեկը եղած է, և ուրեմն այդ քաղաքեն էր, որ դեպի միջերկրականը կերթային։ Նավապետություն գլա ձովում վրա, բայց միայն Փոթորիկի պատճառով չէ, որ մարդիկ կմեռնին, հաճախ ինչ-որ բադայեցավ վերջին տարիներուն, մարդիկ մահացան, որովհետև անհամաձայնություն ալ եղավ, կողություն եղավ, նախանց եղավ այդ նավակներուն վրա, և մարդիկ ոչ փնության միան պատճառով, հապա իրենց մեղքին պատճառով ալ քերի դարձան Փոթորիկին։ Այս պատմությունը մեր միտքը ուրեմն գբերե, ինչպես ասինք, կործ կարակելոցի մեկ պատմություն։ Բողոս առաքյալ
Ավետարանչական արշավներով նշանավոր էր եւ իրականության մեջ եկեղեցվո, Քրիստոսի եկեղեցվո, բադմության ամենեն կորձունյա շրջանը Բողոս Արաքյալի երեք ճամփորդություններ եղած են, ուր միջին արևելյան եւ ասիական փոքր ասիո երկիրները, մինչեւ եվրոպական երկիրները քրիստոնեությունը դարածված է, եւ յետքը երբ ռոմեական գայսրությունը դեր դարձած է այս երկիրներուն եւ քրիստոնյա դարձած է, Բողոս Արաքյալի գործերուն ավետարանչության բդուղը մենք քաղած ենք։ Սակայն Բողոս Արաքյալի երեք ավետարանչական հաջող արշավներու մասին չէ որ այսօր գուզենք խոսիլ, հապա անոր ճամփորդություններուն վերջավորության կամ վաղ ճանի մասին։ Բողոս Արաքյալ, որ ճամփորդությամբ ծանոթ եղավ եւ ին Քրիստոսի հանդիպեցավ, Քրիստոսի լույսը տեսավ նաեւ ճամփորդության ընթացքին, իր մահվան ճամփան, թադաբարդության ճամփան պիտի գտներ նաև ճամփորդության մեջ, որ դարձավ շատ նշանակալի։ Բողոս Արաքյալ փանդարգված էր, ձերբակալված, պիտի անպաստանվի, եւ սակայն գիտեք ռոմեացի էինք, այսինքն քաղաքացիություն ունի նշանավոր, եւ ուրեմն ուշադրությամբ պետք է վարվին իր հետ, որովհետեւ իր քաղաքացիությունը քիչ մը լուրջ է, ծանր է, եւ ուրեմն սակայն փանդարգյալը լալով ինք բռնված է եւ հարյուրաբեդի մահանցնված է, եւ այս հարյուրաբեդը զիրենք նավը պիտի տնե, Բոսը եւ ուրիշները նավը պիտի տնե եւ հրոմ պիտի տանի, որպեսզի թադավարությունը նշանավոր հոն այնտեղ ըլլա։ Բամը մտածեցի, Բոս Արաքյալ չեր գրնար թադվիլ իր եղած դեղը, գային հրոմայացիներ, գային զինվորներ, գային թադարաններ, սակայն օրինակ մոտ գուդասիկա ցեզի թե ռոմեական գայսրությունը որքան լավ գազմագերբված էր։ Ռոմեական գազմագերբությունը ոչ միայն նամակակրության եւ կամ ճամփաներու էր, հապա նաեւ թադական իրենց գազմվածքը, համագարկը կարևոր էր, ուրեմն մինչեւ հրոմ պիտի դարվին հարյուրավոր բանդարգյալներ, որպեսի հոն թատվին։ Ուրեմն այս հատվածի մեջ սկիզբը 27-րդին մենք կգարտանք, որ հանցնվին Հուլիոս անունով հարյուրաբեդիմը, եւ զանգված մը բանդարգյալներ պետք է ճամփայելեն։ Ուր է ճամփայելեն? Բնականաբար Բաղեստինի ծովեզերքեն, նավամիդինստին, Բաղեստինի մեջ այդ ժամանակներուն Գեսարիա քաղաքը, որ այսօրվան Հայֆայի մոտ է, Գեսարիա քաղաքի նավահանգիստը կարևոր էր, որովհետև ինքն նաև մշակութային քաղաք էր, կարևոր քաղաք մներ, ուրեմն Բաղեստինի ծովեզերքեն ճամփակել են։ Հատվածը կփացադրե, կշարնակե, ասելով, որ երրորդ համարի մեջ հաջորդ օրը կհասնին Սայդա, գանք պետք է առնեն։ Հիմա ճիշտ ինչու շատ արագ մեկ օր են գանք պիտի առնեն, գրնան տարբեր պատճառները լալ, սակայն կփացադրվի, որ երբ իրենք կհասնին Սիդոն կամ Սայդա, արդեն Բողոս Արաքյալ հարյուրաբեդին կով շնորք կդած կլա, բարեկամ Շինաձե մեծը, որ զիրենք պիտի տանի, երկար է ճամփորդությունը, լավ է, որ Բողոս Արաքյալ իր հմդությամբը, դիվանագիտությամբը, թերևս խիզախությամբը շահած է, աստծո շնորհքը հոն ներկա է նաև այդ փանդաբեդին հետ իր հարաբերության մեջ, կհասնին հոն եւ մեկ օր կանցնեն Սայդա։ Առաջին անգամը չէ Բողոս Արաքյալ գուկա Սայդա, Սիդոն, տարբեր անգամներ հոն գտնված է, ուրիշ ճամփորդությունալ Սայդայի ով որ նավանկիստը գիտե, այդ հին նավանկիստը Փերթը նաև ինք օգտագործած է, մինչև որը Սայդայի մեջ վայր մգա, ուր գհիշվի ավանդությունը, Սայդայի այսօր գսե, որ ասինց սենյակի մեջ Բոս և Պետրոս հանդիպեցան, մենք այդ տեսակի պամջուն ինք, սակայն այսօրվան ավանդությունը ունի այդ վայրերը։ Հատված ասվաշունչի գսե, որ հարյուրաբեդ արիտ կուդա Բոսի, որ այդ մեկ օրոան անցնե և իր ծանոթներուն հանդիպի և թարմանվի։ Բողոս Արաքյալի հիվանդություններու մասին կամ հիվանդության մասին տարբեր վարգածներ կրնան լալ, բայց հարյուրաբեդը արիտ կուդա, որ բժշկի էր Սայդայի մեջ, Բողոս Արաքյալը երկար իր այդ ճամփորդենեն առաջ, ետ կսայդայեն ճամփակելեն, և իրենք պետք է ուղվին թեպի ուր, հրոմ, երկար շապատներու ճամփայը, որ ուղին պիտի բռնեն դեպի հրոմ, աբահով դեղ, աբահով այն է, որ մոտ է ծամակամասին, ուրեմն նաև աստծո խոսքի մեջը կբացադրվի, որ երբ Կիպրոսի կողմեն պիտի անցնին,
Գիբրոսի եւ Լիբանանի մեջ են գանցնին, այսինքն Գիբրոսի եւ Սուրյո, ապահով դեղեն ուր հովերը զորավոր չէին, եւ ուրեմն հյուսիս կերտան, Լիբանանի ծովեզերքեն, Սուրյո ծովեզերքեն, իդ հատվածի մեջ գիշվի Գիլիգիո շրջանեն մի դանցնին, եւ ուրեմն Գիլիգիո ծովեզերքեն գանցնին եւ գասնին Միրա անունով Ձովեզերիա քաղաքը, որը դادن նշանավոր էր, այսօր տուրիստներով համար նշանավոր է Թուրքիա, Անտալիա, ինչ որ Անտալիա շրջան գսեն, այդ քաղաքի մեջ իրենք հանգիստ կգտնեն եւ ահավասիկ արդեն 5-րդ համարին հասանք, հոն պետք է իջնեն եւ իրենք պետք է նավ փոխեն, ավելի մեծ նավ մտնելու են, որովհետեւ ասնին Հռոմ, որովհետեւ հաջորդ ճանապարհությունը ավելի ծանր է։ Գտնեն Ալեքսանդրիայեն ճամփագար հյուսիսկերտային յետկը Եվրոպա, ուրեմն Եգիպտական Տերնադար նավմը գտնեն եւ դեպի Հռոմ ցաներ նավմնե եւ գսե հադվածը, որ շատ թանթա պիտի շարժեր, շատ կամած պետք է տա, որովհետեւ հարյուրավոր մարդ ունի առավել տոներով Պերունի իր վրա։ Անոնք գողվին արդեն դերս ասանք 7-րդ համարը գամած կսե, ադոնք գերտան եւ որովհետեւ հովը իրենց թեմ գելեր գրեդեի մեջ, Կրիտ գրեդե, որ Հունաստանի հարավը գզին է այսօրվա, գրեդեի գողմերը արդեն իրենք գտանտաղին եւ շատ դժվարություն ունենան, որ հոն ավանկիստ մկտնեն ամեն բարակային օրեր գանցնին եւ ասոնք այդ գղզիներու մեջ փոթորիկի մեջ։ Նույն ժամանակ Արաքյալը պատմե, որ բանդարգալները ծոմաբալտյան մեջ էին, ծոմի մեջ էին, ուրեմն միայն փոթորիկի չէր հարցը, նաեւ ադեր որ սնունդի հարց կա, ուդելու հարց կա, ուրեմն մարդիկ վախի մեջ են եւ գդագարանան, հոսպոս Արաքյալ հադուկ իր խոսքերով, իր շնորհկով գհամոսե գքաչալերե մարդիկը, որ իրենց մարմինները թողզորավոր մնան, չանցնվին, դուրսեն վտանգ կա, կոնե մենք ֆիզիկապես զորավոր օլլանք, 14-րդ օրն էր գսե, հաց կգդրեն, ինք հացը արավ, ինք պարկ կուտա աստուծո, եւ իրենքալ գերան գսե, ետ կգբատմվի։ Այս պատմությունը, սիրելի եղբայրներ եւ քույրեր, ինչպես ասի, 44 համարները եւ շատ մանրամասն է, ուր ինչպես կացին եւ այլն, եւ մինչ այդ ես ասեմ, բադմագան օրեն եւ աշխարհակրական օրեն ասվաշունչ մադյանի ամենեն թյուրին բադմություններն է, որոն այսօր գնանք հետևին, ընդհանրապես հին անուններուն չեն կրնար այսօր հետևին, բայց որովհետեւ ձովու նյութը ասիգա եւ գղզիներու եւ նավահանգիստերու ավելի թյուրին է, ուրեմն կրեթե ամբողջ ճամփորդությունը, եթե մարդ ուզի քծել եւ ֆիլմի վերածել, այս ճամփորդությունը ինչպես արցանակրված է մարամասն ճշգրտությամբ, այդ հազվագյուտ պատմություններ են, որ 21-րդ դարում է իսկ կնանք մենք քծել այսօր զակտուն իրականության մեջ, եթե ավելի առիթը լար, ես պիտի ուզեի ներգայի քաղտականները Սուրիային, Իրաքեն ինչ ճամփակը կործածեն եւ այս ճամփորդությունը ինչ կործածեն, նմանություններ կան, բայց ադիգա մեծ համակումար մը գուզե, որովհետեւ այդ համակումարի ընթացքին գդար էինք։ Ուրեմն անգամ եւս իրենք ճամփակել են այս փոթորիկներն իդկը մի քանի շաբաթ իդկը վերջի վերջո հատվածին ծանր մասը գուկա 39-րդ համարենը սկսյալ, երբ նավապեգությունը լայսինգն դեր գասնի, որ այլևս չի դիմանար այս նավը եւ դեմը կզառնվի, ընդհանրապես ասեմ ինչ պիտի լար, ինչպես փորձանքներ գուկային, գիտեք, երբ որ հադագը խորունք չլա եւ իրենք խրվին նավը, նավինքի թխրվի դեպի դեղը վայրմը, բացատրությունը անե, որ ավազոտ տեղ մնե, ուրեմն այդ ավազի մեջ կխրվի նավունքի եւ իրենք չեն գնար շարժիլ, ինչպես կրնան իրենք զիրենք բրգել, պետք է թեթևցնեն փերը, թեթևցնեն Պերնադար է, ակին աբրանք կա, ուրեմն պետք է աբրանքը նետեն ծովում մեջը, որպեսի թեթևնան եւ իրենք շարժին, ադիգագը գադարեն, անգի առաջալ հատվածը գսե գադարած էին ուրիշտեղ, սակայն զինվորներն ոմանք շատ բայձար գարձեք կամ ոչ բայձար կաղապար գունենան, որ եկեք սա պանդարգալներում մեկ մասը մերցնենք, սպաննենք, արդեն գտետևնա, եթե ամեն մեկ ասկան կիլո է, ասկան հարյուր,
Հերուչը այսօրվան իրականություններ են, բադմություններ են, թեթևն է։ 100 աբեդը, երևի ավելի շնորք ունեցող բարի մարդ է, Չարդոն էր, եւ ճուզեր որ Բոհոս Արաքյալն ալ այդպես մահվան ենթարկվի, եւ ուրեմն գարկիլ է։ Ուրեմն նավը դեղեն չեն գրնար շարժել, բայց գնկատեն, որ ցամաք մգա, որ իրենց մեջ շատ հերուչ է, ուրեմն երբ հարմար ադեն գտնվի, ոմանք գլողան, եւ լողալով գասնին արդեն ցամաքը։ Եվ ուրիշներ գսե, որ լավ չէին լողալու մեջ, ուրեմն դախտակներով եւ կամ այլ ծևերով գասնին հոն։ Մայրենց հասած դեղը Մելիդե գղզին է, Մալտա։ Այսօր Մալտան, եթե գրեդեն Հունաստանի հարավն է, Մալտանա Իտալիո հարավն է, ամբես որ հրոմեն հերուչ են։ Եվ ուրեմն Մալտագիչն են, եւ հոն երկար ամիսներ կանցնեն այս պանդարգալները, ինչ որ պայմանները երևի չներեցի, մինչեւ որ իրենք հրոմ անցնին, յետ կամիսներ, յետ կը Բոհոս Արաքյալ գդարվի հրոմ, հրոմ գդարվի Բոհոս Արաքյալ, մինչ ինք Արաքելության համար գուզեր երտալ, կարոզելու համար պիտի գուզեր երտալ, խոստում էր դված ձեր հավանապար հոն եղբայրներու և քույրերու, սակայն իր մահվան ճամփան նաև գտնե հրոմի մեջ, դարբեր պատմապաններ, ասվաշունչի մեջ գրված չէ, բայց պատմապաններ նշած են Բոհոս Արաքյալի նման անձնավորությամբ մահվան մասին, մեկը ավելի գարելույթյան մասին գխոսին, սակայն Բոհոս Արաքյալ վերջ-վերջո գհասնի հրոմ, և վախճանը հոն գտնե, թեև, և թերևս ասիգա այսօրվան մեր խոսքին ամենի կարևորն էր նյութերեն պիտի ըլլա, և հիմա այս պատմության թասերը պիտի բաժնեմ ձեզի հետ, Բոհոս Արաքյալ նույնիսկ երբ այդ մահվան դատաբարդված վիճակի մեջ է, կարդացեք 28-րդ գլուխը և անտին, կտեսնեք, որ ոչ մեկ բան կփոխվի Բոհոս Արաքյալի ավետարանը կարոզելու, ավետարանը ապրելու, Քրիստոսի աշակերտ դառնալու այդ հոգին և կործանության մեջ, ոչ մեկ բան կփոխվի։ Եվ ուրեմն ճերմությամբ հիվանդացած ներգդեսնե հոն, և այլն, մեզ որ բնավ այդ մարդը չէ, որ պանդարյալ է և պիտի մեռնի, գարձեք, թե իր գրասենյակ կացած է, իր եկեղեցին կացած է, իր հովվական այցելություններով վրա է։ Այս է պատմությունը։ Ես պիտի խնդրեմ, որ ձեր առանցնության մեջ նաև գարտակ այս պատմությունը, անգամ ևս, վստահ եմ գիտեք, բայց անգամ ևս գարտացեք։ Բոհոս Արաքյալի օրինակը իրավես ցնցի չէ։ Ցնցի չէ, մանավանդ երբ փախտադենք մեր դժվարություններուն հետ և մեր գեցվածքին հետ։ Բոհոս Արաքյալի դժվարություններն ոմանք, նախ պանդարյալ է, ոչ ոք գհանդուրժե իր ազատությունը որ ցնցնի։ Պանդարյալ գնշանակե, որ քու բոլոր շարժումներդ, քու ներգատ և աբակատ ուրիշին ցերկն է։ Ֆիզիկական առումով, ընկերային առումով, գործի առումով, ամեն ինչի առումով։ Թուն կարող չես շարժիլ։ Նախ պանդարյալ է։ Երկրորդ դժվարությունը ան է, որ ինք հանկիս չէ։ Ֆիզիկական օրեն հանկիս չէ Բոհոս Արաքյալ, նաև նյութեր ունի, ինչ որ ունի։ Ուրիշ մեկ դժվարությունը ան է, որ ճամփակը թրվի Կեսարիայեն, Պաղեստինեն, ճամփակը թրվի դեպի օդար երկիրներ, օդար ճյուղեր, ոչ թե որպեսի կարոզե կամ բդդի, հապա որպեսի թադվի։ Գարձեք, դեղական թադավարությունները չեն փավեր, դեղական նեղություն, հերու դեղը պիտի երտաս, մեկը քեզի նոր արիթմը տվավ ճամփորդյան, ինչ մեծ ուրախություն, բայց երտաս գոր, որպեսի քեզի թեմ թարնա ճամփորդյունը, ձանր վիճակ, երտա թադվելու, հոն ուր գուզեր ինք ավետարանել, ուրեմ Բոհոս Արաքյալ ամեն վտանգ է գանցնի, պատմության մեջ դուք կտեսնեք, ես շատ արագ անցա, ամեն դժվարություն ինք իր աչքին առջև կտեսնի։ Այս բոլորին դիմաց, պատմության մեջ Արաքյալին և կործ կարակելոցի, ավետարանչի ուգասի արձանագրած պատմության մեջ, բնավ նշանը չեք տեսներ, որ Բոհոս Արաքյալ այս դժվարություններ են գանցնի, որովհետև չի շեղիր իր հիմնական նպատակեն, որ դեր Հիսուս Քրիստոսը և անոր փրկությունը կարոզելն է, Քրիստոսի շնորհքը, ընկերակցությունը, քաջալերությունը, բարեկամությունը, փրկությունը իր հետ են և
իր ծրագիրը չի փոխվիր։ Ամեն արիթի հոս արաքյալ հոս նաև Աստուծո մարդն է։ Ոչ միայն աբահով դեղերում է, երբ իշխանություն ունի։ Եթե Հունաստանի եւ Գիրիկիո տարբեր շրջանները ոմանք կացած են իբր սփոսաշրջիկ, ցույց կտան ցեզի հոս արաքյալ հոս ասրավ, այդ տեղա դրավ, ասինչ սրահի մեջ այդպես խոսցավ, ասինչ դունը, ասինչ փեմեն հրաբարագին վրա այսեր, ադեր, բոս արակյալ աստո շնորկը ծույց կդա ոչ է այդ վիճակներում մեջ, հավա իր պոլոր այս վերոհիշյալ դժվար գացություններուն մեջ, իր բոս արակյալի կախնիկ էդևյալ։ Եվ որ մարդ ճանապար գել է, ճամպա գել է նավուն վրա, ճամպա գել է, որպեսի դեղմը հասնի, չէ, destination, վախճամ ունի, ուր գերտը։ Իրենց համար բոս արաքյալի վախճանը հրոմն է։ Բոս արաքյալի համար վախճանը Աստուծո հավիտենական ներկայությունն է այս աշխարհի մեջ եւ երկինքի մեջ։ Վախճաններու օտանավ չնստած boarding pass կուտան, կարդ կուտան, անցնելու օտանավ էլ է։ Ամեն ինչ կարևորը գնշվի ուր մի դերտա։ Նույնիսկ մեր աբրանքներուն վրա գտնեն երեք անգամ գարցնե, ասինչ քաղաքը գուզես քո աբրանքը հասնի, այո։ Գկրվի ընդհանրապես մարդոց համար ուր գուզեն հասնի։ Մեզի համար ալ մենք կգճշտենք ուր գուզեն հասնի։ Ես գուզեմ ասել լալ գուզեմ ադլալ, ասինչ բան գուզեմ, ասինչ երգրի մեջ, ասինչ կորձի մեջ, ասինչ դրամով եւ բոս արաքյալի boarding pass-ին վրա աստո ներկայությունն է։ Աստո ներկայության վայելքն է ամենդեղ ուր ինք մի դերտա, ոչ թե հրոմն է։ Իրենց համար հրոմ է բոս արաքյալի համար աստված է։ Աստո շնորհքն, Աստո ներկայությունն է։ Եվ անոր համար աստված բոս արաքյալի գուդա, կոնե երեք բան, որ կնկատենք այս պատմության մեջ։ Խաղաղություն, որովհետև եթե բոս արաքյալ խաղաղությամբ չվարվեր հարյուրաբեդին հետ, նախ լեզու պիտի գտներ, իր շուրջ գտնվող մարդոց հետ լեզու պիտի գտներ, ինչ որ պատմության մեջ կտեսնենք, որ կդած է։ Խաղութենեն զատ իմաստությունն է, որ ինք գվայել է աստո շնորհքով, եւ իմաստությամբ գիտե ուր ինչ պիտի խոսի, ինչ ցուցմունք պիտի դա, ուր խելք պիտի դա, եւ հավանաբար ամենը կարեւոր արվտանքի մեջ կաչությունն է, որ բոս արաքյալ գվայել է, բոս արաքյալ այս բոլորը գվայել է եւ կբաժնեկցի։ Այս ամբողջ պատմության դերևս հիմնական տասը Ադիգա է, որ կիչարաչ Սամոսի մեջ նաև ընդերցեցին։ Ով է, որ զինքը գպրգե, հով ասանք պճեց, անանք պճեց, հարյուրաբեդը պարի մարդ էր, ադորամար գպրգվի այս կամ այն։ Պայմանները չեն, որ գորոշեն, մենք չէ, որ գորոշենք ամեն ինչ։ Այսօր շատ լավ օրինակ, օրը, շիրակ օրն է, որ այս օրինակը դա։ Մարդիկ որոշեր են, որ այսօր, երբ դու կարդնակ, տեսնեք ժամը 8-ն է, մեկ են մարդիկը սինցեզի, որ չէ, չէ, ուտը չէ, ժամը 7-ն է։ Մենք ալ հավատացինք, չէ, երևի հավատացել ենք, որ շնակ ժամուն ամեն մարդ եկեցի եկավ։ Սիրելներ, գյանքը ասպես մարդոց որոշումով չլար։ Եթե իմ վիճակս լավ չէ և մարդիկ ինձիս են, չէ, չէ, շատ լավ է վիճակը, ուրեմն ես լավ չեմ լար։ Եթե ես ասինչ նույթեն չեմ հասկնար, մեկ ասե, որ չէ, տուն կհասկնաս, էլ չէ, ես կհասկնամ։ Մեր գամքովը չէ, որ առաջ կերտանք։ Մեր որոշումը որոշ բաներ գնա այս աշխարի մեջ, բայց ասկյանտին ասելիք չունի։ Բոս արաքյալի ուրեմն այս գեղեցիկ պատմություն ուզեցի ձեզի բաժնեկցիլ, որովհետև մենք հալ դեղ-դեղ բանիմը պանդարգյալն ենք, բանիմը քերին ենք, կաղապարիմը քերին ենք, դգարությանմը քերին ենք, մեղկիմը քերին ենք, մտկիմը քերին ենք, վիճակիմը քերին ենք, վախիմը քերին ենք, մենք ապանդարգյալ ենք, մենք ալանկիս չենք, ճաճ եղբայր աղոտքի մեջը սավ, անոնք որոնք ֆիզիկական, հոգեգան, տարբեր տեսակի նյութեր ունին, մտահոգություններ ունին, ուրեմն մենք ալանկիս չենք, ճիշտ է։ Մենք ալ երկար ժամանակ է գսպասենք, որ դեղմը ամեն ինչը լավը լավ նավահանգիստ մասնինք։ Ես մանգութենես իվեր գիտեմ, Լիպանի ռադիոները երբ մտիկ կնեի մանգությանս, անգե իվեր գիշեմ սաբատկամը, կարոզներում էչը ռադիոներեն գսեն ասպիսի պամմը,
Եվ երբ պիտի գա Լիբանանի հարությունը։ Իսկ մանգութենես գիտեմ, ազդողը դառնա։ Ջամփորդյան մեջ է երկիրը։ Ուր գերտա, երբ պիտի հանդարդի։ Անշուշտ դառնա նաև Ադիգայը, որ միան Լիբանանցի չէ, որ ասի ասե, աշխարի մեջ որ նավանքիստ որ հասնիկ, որ անգին որ հասնիկ, ով որ գայցելեմ ես, ինձ գսե որ աս երկին ինչ վիդլա։ Ես աշվարերեմ, որ որ մեգուն շատ շատ գնանք փախտադել, ավելի քեշնալ գա։ Գիտեք, ասանք բաներ գրնանք ասել, բայց մենքալ երկար ամիսներու, դարիներու, բղդոր ճյուրերու, փոթորիկներու ճամփորդյան մեջ կսկանք, եւ մենքալ վտանգներ հանցնգարնենք, այսօր Սուրիա, երեկ Իրաք, վաղը ուրիշ երգիր, օրմը Լիբանան եւ այլն, բոսարակյալ այս բոլորի մեջը սակայն քիչաչ հիշեցի, իր ավետարանի գործը քարոզելը, գործելը, իր խաղաղությունը պահելը, իր իմաստությամբ շարժիլը, բնավ չգործընծուց, որովհետև իր աչքը ինք չէ թրած աս ինչ նավահանգիստին վրա, հավատրած է Աստծո կիրգը նստելու, Աստծո ներկայության մեջ ապրելու, Աստված վայելելու իր բոլոր դժվարության մեջ և այդպես Աստծո շնորհքը վայելելու։ Ուրեմն անգամ ևս վերհիշենք այդ Սամոսի համարը, 138-րդ Սամոսին 7-րդ, եթե նեղության մեջ ալկալեմ, դուն զիս բիդի ենթանացնես, իմ թշնամիներուս բարգությանը թեմք ու ցերկդ բիդի երգընցնես, եւ քո այդ ցերկդ զիս բիդի փրգե, անշտասոր մեջ ամենե հաջելին զիս բիդի ենթանացնեսն է, իմ շունչով, ուժով, խանտավարությամբ։ Մինչ մենք ալ մեր նավերուն վրա այս կյանքի մեջ գերթանք ու գուկանք, փոթորիկները շատ պիտի ելլան, բայց սորվինք Պողոս հարակյալեն վստահի Աստծո, որովհետև ապահով նավահանգիստը իր մեջ է, աղոթքով պակենք, ով դեր Աստված ամենագալ, դուն մեզի ոչ միայն կյանքի բարականերու ընդմեջ են գխոսիս, ոչ միայն մեր շուրջ գտնվող անցերուն խրատներովն է, որ գարաչնորդես, հաբատուն մեզ գարաչնորդես քու գենթանի խոսքովդ, դեր Հիսուս Քրիստոսով։ Եվ դեր Հիսուս Քրիստոսի շնորհքի պատգամները մեզի գուդաս Աստվածաշունչի դողերուն, խոսքերուն, համարներուն, պատմություններուն, հավատքի առաջնորդներու կյանքին ընդմեջ են։ Օգնևոր այսօր ինչ վիճակի մեջ ալլանք, մտահոգ, քաղաքական, ֆիզիկական, դնդեսական, ընդանեկան կամ այլ ģերբերով, ինչ վիճակի մեջ ալլանք, անգամ միևս տեսնենք, որ այն Աստվածը, որ Պողոս հարակյալի հետ եղավ մինչև վերջը, նաև մեր Աստվածն է և մեզ գարաչնորդ է, դալով մեզի խաղաղություն, իմաստություն և քաջություն, շնորհե մեզի դեր Աստված այս բոլորը։ Եվ օգնևոր այս պատմությունը ճամփորդության, նավարգության, կամ ամենեմ վտանգավոր նավապեգության մեզի օրինակը լա, որպեսզի մենք շնորհքեր չպաշնվենք։ Եվ փառք տանք քեզի, և մենք մեր քրիստոնեական գործը դեր Հիսուս Քրիստոսի փրկության, խաչելության, դեր Հիսուս Քրիստոսի ընկերակցության, մխիտարության գործը շարնագենք, ուրա լլանք, ինչա լլանք։ Դունես մեր աբավենը, դունես մեր սկիզբը և մեր վախճանը, փառք քեզի դեր Հիսուսի անով, ամեն։ Աղոթենք։ Ով դեր Աստված, մինչ կպատրաստվինք բաժնվելու այս վայրեն, գաղութենք և գխնդրենք, որ քու ներկայությունդ անպաժան մնա մեր կյանքի մեջ։ Մինչ մեր կյանքի ճանապարհորդություններում մեջ, կյանքի բոլոր շարժումներում մեջ, մենք կծնցվինք, օգնևոր հաստատուն վեմը, դուն դեր Հիսուս Քրիստոս մեզի հետ լաս և մեզ կաչալերես ուրալ երթանք։ Երբ մենք կկալենք կետնի վրա, հողի վրա, ժայրի վրա, ճուրի վրա, երբ կլանք օդի մեջ, երբ պամ կլանք տարբեր դեղեր, ուրա լլանք, ինչա լլա մեր վիճակը, կխնդրենք, որ դուն մեզ զորացնես և կաչալերես, որպեսի քու առաջնորդությամբդ մենք առաջ երթանք, և մենք քու փառքդ պատմենք, փառքդ երկենք, փառքիդ համար գործենք ամեն բարականերու մեջ։ Եվ հիմա մեր դեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Աստուծո սերը և Սուրբ Հոգու հաւրդությունը
մեր բոլորին է դրա։ Ամեն։